ոչինչները հրոստադիտողներ, յետերում ազատ շփումն է։ Խոսենք նրանից, որ այսօր ամբողջ համացանցը, տարբեր լրատվականներ ողողել են, թե տեսեք, տեսեք, ինչ որ երիտ թևեր, հանրապետական կուսակցության, դաշնակցական կուսակցության, ինչ որ առաջնորդներով քաղաքական, իսկապես, ինչ որ առաջնորդներով ԱԳՆ-ի դիմաց ողոքենանում, որ ой, թուրքական օրակարգ է սպասարկում եւ այլն եւ այլն։ Ինչպես է խոսում Մամիջանյանը արտգործնախարության դիմաց թուրքական օրակարգը спаսարկելուց։ Մամիջանյանը եւ ընդհանրապես հանրապետական կուսակցությունը կուսակցության եւ Պատիվ Ունեմի ունեմ խմբակցությունը դեմ է քվիարել Եղեխը խոայում Հայամետ Բանաձևին թուրքերի ու ադրբեջացիների հետ հանդերձ Եվ սա fix-ած է, եւ սա դիր քորոշում է։ Անդ որում Հայաստան դաշնքը չի megenանել սա, այսինքն ընդան նույնպես դիր քորոշում է։ Հայաստան դաշնքի մեջը դաշնակցականներն են նաև։ Եվ նրանք այսօր արդորս նախարարության առջեւ ինչ որ ծույց են անում։ Ա, ամենա զավեշտալին այն է ենա, որ Մամիջանյանն էլ վերջում ասում է դեմ մենք չենք վախենում, մենք, չգիտեմ, ինչ, այսպես դուրս ակցում։ Իսկ ինչի՞ս պիտի վախենակ։ Էս ի՞նչ երեք խոսում։ Այ վախենալուն գիտե՞ք երբեր, երբ որ մենք էինք ծույցեր անում, որովհետև այդ ժամանակ դալաններում կգնդակա հարվենք, որովհետև այդ ժամանակ タルբեր խաչմերուկներում պատահական որոշ պատահարների զոհ կդառնայինք որովհետև KGB-ի պատվալներում կփթթենք։ Այ վախենալուն այդ ժամանակեր, հիմա դուք ինքներդ ասում եք, որ վախենալու բան չկա։ Շնորհակալություն պատտվեք ասեք իշխող խմբակցությանը, որովհետև դες թույլ են տվել, որ չվախենাক, որպես քաղաքացի արտահայտվեք։ Սա 1։ Սա 2։ Խոսում ենք Արցախի, ա, Արարատ Միրզոյանի ասած Արած արտահայտության մասին իմիջալոց, ես ինքս խորում եմ, ես էլ մտահոգություններ ունեմ, չէ՞, հայակացի եմ։ Եվ ինչա ստացվում, նախ խոսելուց Արարատ Միրզոյանի մասին, եթե парон, չգիտեմ, ինչիաներ, ովեր են դեղ, ով եթե այդքան շատ ձես դուրը եկել Արաբադ Միրզոյան թուրքական միհերրոստային կերություն գրառումը Այդքան սարտներով է դա է եղել, շարունակել, ասել, շարունակեք ասել Արաբադ։ Շարունակեք, որովհետև մենք ընդհանուր առմամբ գիտենք, որ թուրքական քարոշցությունը ծեր բոլորի սրտով է։ Դուք հրճվանքի մեջ եք, ուրգազմի մեջ եք սուղակին գնում, երբ որ թուրքական քարոշցությունը կարողանում է ինչ որ մի տեղ, ինչ որ մի դետալով Ինչ որ փոքր հաղթանակ կասեմ, թե ինչ ասեմ, կամ ստվերն է դիտ մեր իշխանության վրա։ Դուք ուղակի չգիտեմ, տարփանք եք ապրում։ Եվ ուզում եք համոզել, որ դուք չեք Հայաստանում թուրք-ադրբեջանական պանդեմի նարատիվները նա նա առաջ մղողը, առաջ տանողը։ Ինչս ասեք 25 տարի ինչի մասին է եղել ձեր горծողությունը։ Ախեր հիմիով խոսենք, ասել են ինչիք անցյալը ասում, բայց ինչի՞ս պիտի խոսենք։ Իսկ ինչ չես Պիտի խոսենք, եթե խնդիրը գալիս է հենց Անտալիից, գալիս է Անտալիից ու սխալ ձևակերպումներից ու այլ ուժերի շահեր սպասարկելուց։ Իմիջայլոց։ Իսկ ինչ ո՞ւ ասել Արարատ Միրզոյանը։ Ստամբուլում, է Անտալիայում։ Ասելա որ Արցախի, Արցախի հարց Իրավունքների հարց է։ Էդպես չի։ Էդ ձեր Ոչ մի թիզական կամ թիզական, չգիտեմ ի՞նչ է, ամբողջ 25 տարի եղել են կեղծ ծորակարգ։ Որովհետև անգամ իրավունքների հարցը այո, անգամ անկախության ձգտումը։ Նախ եւ առաջ պիտի 90-ականներին հենց այդպես էր սկսվել է։ Հենց այդպես է սկսվել։ Իրավունքների ոտնահարումով եւ արցախցիները իրանց իրավունքների մասին են բարձրացնել։ Նախ եւ առաջ, տեսեք, ը հանրակվեյով հանրակվե անցկացնելու եւ հանրակվեով որոշելու ա, իրենց անկախությունը կամ ինչ որ է այնտեղ դա իրավունքի հարց է թե ոչ իրավական տեսանկյունից նույնպես է դիտարկվում է թե ոչ նախ եւ առաջ այդ հարցը պիտի լուծվի հետո նոր տեսնեն թե այդ իրավունքը որ տարածքների վրա է իրարելի ինձ այդպես է твоում չգիտեմ եթե սխալվում եմ այստեղ ուրեմն քաղաքական գործիչները քաղաքական գետները անելիք ունեն եթե ես սխալվում եմ որովհետեւ աստորեն չեք կարողանում ճիշտ ներկայացնել տարած ու որ տարածքների Կրպեյանի դուստրը ես ցավում եմ, իսկապես ցավում եմ, որովհետեւ Թաթուր Կրպեյանը իմ հերոսն է, իմ հերոսը։ Կրպեյանի դու, դուստրը խոսումა այ ժամանակներ կան, կա երբ որ Արցախը ազատ էր։ Դିକին Կրպեյան Արցախը երբեք ազատ չու եղել։ Գուցե դուք լղիմի մասին եք խոսում, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մասին եք խոսում այո դա ժամանակավոր ազատ եղել։ Փաստորեն ժամանակավոր, որովհետեւ փաստորեն մենք չկարողանանք ցանկ պահպանել դա։ Փաստորեն թե ձե ձեր հայրը, թե բոլորիս ավակսերունդը, հերոսական պատերազմ մղելով 90-ականերին կարողացան իրենց առաջ դրված ģեր խնդիրը հաղթահարել, բայց փաստորեն դրանից հետո բոլ, բոլոր քաղաքական ուժերը, որոնց մի մասն էլ դուք եք, եք հիմա ներկայանում, չկարողացան փաստաթղթավորել հաղթանակը։ Դուք որ քաղաքացական պայմանագիր կուսակցության գումարներով գնացել սովորել եք։ Ձեզ ինչ են այդտեղ սովորեցրել, դա հենց սովորեցրել, որ Արցախը երբևէ ազատ է եղել, այդ դեպքում ինձ կասեք կա Գանձակում, Գանձակին չի թեինք կարողանում մեկնել։ Եթե Արցախը այդքան ազատ է եղել, ինչի՞ են կարողանում քուրգետից, չգիտեմ, վորոկման համակարգ քաշել դեպի Արցախ, եթե այդքան ազատ է եղել, կարող ենք իմանալ։ այո այդ ազատ լինելու համար քո հայրը մարտնջելա ու ցավոք սրտի այդ տղերքի մարտնչածը հեթո կուլ են տվել ոչ մի կերպ թղթով չի պատտ թղթավորվել այդ երբ է քաղաքական հաղթանակ տարել մյած կարող ենք իմանալ կարող ենք իմանալ 90-ականներին կնկվելա հրադադար տակը հրադադարի ծուխտը հաղթանակի ծուխտ չի հրադադարի ծուխտը ոչ մի կերպ չեն ցանկացել կամ չեն կարողացել գարցնել հաղթանակի թուղթ։ Այսօր նույնպես հրադադար է։ Մենք կամ քայլերից, գլուխներից այն հավաքում միառում ենք միաստական կերպով, հզորացնում ենք մեր երկերը, որովհետև կարողանանք մեր հartsերը լուծել մեր ծշնամու հետ։ Կամ մենք սկսում ենք հասկանալ, որ մենք ունենք ընդհանրական մեկ ծշնամի կամ երկու ծշնամի, բայց հաստատ ներսում չի։ Կամ ամենից թողնում ենք ու ներսում սկսում ենք իրար մազեր փոկել, չգիտես ինչեր անել, այդ ռուպորով իրար հերթ շտալով չգիտես ինչեր խոսալ։ Որը ես կարծում եմ կեղծ ծորակարք է։ Հաղթանակը տղերքը տարել էին իրանց զինվորական բարձքը կատարել էին, բայց դրանից հետո խոսում էին հող հանձնելուց։ Ադրբեջանը այսօր խոսում է հող հանձնելուց։ Ասում աս, ո, բայց մի ոպե Շուշին ու Հադրուտը մերո չէ, մի ոպե մենք այդտենք турկերինսա։ Բանակցումա դրա շուրջ, այդ նման բանի շուրջ բանակցել է 25 տարի 7-ը շրջան։ Տղերք ազատագրել են ու դուք հանձնելու մասին է քոսել։ Ձեր հաղթանակը չեք զարգացել։ Անքան էսօր, հա, զուգահեռ դեռ զուգահեռ էլ։ Մի բան է լափել ու կերել էք բանակը։ Դərbանակը կայացնողին էլ գնդակահարեցիկ ազգային ժողովում։ Բանակ ստեղծողին ու բանակ կայացնողին գնդակահարեցիկ ազգային ժողովում։ Դուք եք խոսումի չգիտես ի՞նչերից։ Ռուսաստանից ոնց որ agent-ներ ենք ստացել, չէ՞ Ամերիկայից էլ ենք ստացել միջայլոց ասեմ։ Ձեր ամբողջ քաղաքական գործունեությունը նվիրել եք բոլորի հաշվին մեկի հետ ընկերություն անելուն։ Հիմա ես ձեզ ասեմ, այդ մեկը Ռոբերտ Քոչարյանն է, երբ որ խոսում էր Մեղրի մասին, դա գաղտնիք չի է, այն ժամանակ էլ գաղտնիք չու եղել, դրա հերոս նպատակներն էլ գաղտնիք չեն եղել։ Այսինքն, ցիջել Սյունիքի հարավային տարածքները փոխարենը Արցախ, Լեռնային Արցախը միացնել Հայաստանի Եվ մտնել ռուսական կազմ։ Միմիջալոս Ռուբեն Վարդանյան ի զուրճի հենց այդ բարոյ օկտագորцо, որովհետև մենք ինչեւ հեղափոխությունը վերջին տարիներին ամեն օրով գրեթե լսում ենք Ռուսաստանի կազմ մտնելու մասին, միութենականություն չէ։ Միութ դա միութենականության մասին չէ խոսքը, կազմի մեջ մտնելու մասին։ Եվ ճակատագիրը հանձնել միայն երկրի ճակատագիրը, այսինքն, եթե մի օր հանկարծ այդ երկիրը չկա, դու էլ չկաս։ Դու ով ես։ Սա ա եղել, հա ուդուկ էլ դառնակ գ губернатораներ այդտեղ։ Եվ իմիջայելոց, երբ որ գույք պարկի դիմաց ղորցարքը տեղի ունեցավ, ճակերտավոր գույք պարկի դիմացը եւ առավել կրկնակի ճակերտներով ղորցարքը, դա ոչ այլ ինչ էր։ Քանկն Ռոբերտ Քոչարյանի հավատարմության եւ հապտակության երթումը։ Դա է տար առողակ քարկներ իմիջայլոց։ Պուտինն իր べるանով է ասել, որ ես չեմ էլ ուզում էտ ամեն ինչը ինքը ինչ տվեց։ Իսկ դուք գիտեք ինչ ա նշանակում։ Օրինակ Ղարաբական կամ մուսուլմանական երկրներում կա այդպիսի մշակույթ, որ մեծ նվերներ շատ թանկարժեք նվերներ են տալիս դիմատինին դրանով ցույց տալով իրենց նրան այնիսկ հպատակ լինելու məğumləri Ay həndz espes Bakvı şahəri oktiin əşxatats Robert Koçaryanı KGB işlik Hayastanom Guyk Parki dimatsov tallisa bolor razmavarakan nishanakutsyan obektneri yev haytnum ir hapatakutuna Ueto bitte hallo na sandles seid ein ich wo diren kasssein aisenkan Rusastanis şahı որտեղ ինչ ցույց կտար դա տեղի կունենար Ռուսաստանի շահը կլիներ որ Ադրբեջանը չլինի տեղը Հայաստանը լինի կլիներ այդպես Իսկ Սերժ Սարկիսյան, ով որ Ռոբերտ Քոչարյանի զույգ եղբայրն է կարելի ասել, այսքան Սարկիսյան նա, ո՞ն է Նարիմանով Բիտի շառունակ էր այդ գործը Իհարկե այլ քաղաքական ուժ ստեղծելով նա որպես անկուսակցական, սա արդեն կուսակցականացած, յյուսը արդեն ժողովրդականացված կլիներ։ Եվ ուղակի ձեր երազանքները կատարվեցին, երբ որ պատերազմ սկսվեց։ Ուղակի ամբողջը տեղի ունեցավ, ինչ որ դուք նախատեսել էիք։ Ինչ էք բանակել դուք։ Ահա դեռ մի բան էլ Ռուպորով ընդեղ կանգնած գորումա։ Մենք դարձյալ որ երրորդ անգամ ադրբեջանից ենք իմանում, որ 5 կետանոց առաջարկ ա եղել։ Իսկ ո՞մից պիտի իմանաս։ Բայց իհարկե պիտի ադրբեջանից իմանաս, որովհետև այդ առաջարկը եկել ադրբեջանից։ Հիմա ես քեզ այսպիսի բան ասեմ, փորձեք չշահ գործել ու չմանիպուլացնել։ Հիմա ես ասեմ հետեւյալը։ Երբ որ Հայաստաննա պատասխանում ադրբեջանի Ու հանքարց Ադրբեջանի ժողովուրդը Ադրբեջանից չի մնա դրա մասին։ Ոնց է կարծում դուրս են գալու իրենց արտգորսնախարության դեմ ինչ որ ակցիաներ անելու։ Ես չեմ հավատում, որ լինելու է քաղաքական ուժ, որ նման կերպ վարվի։ Այսինքն Ադրբեջանը դու կետ էր անտեղից ուղարկում դու գտնում գտնու՞մ եք որ որպես քաղաքականող պիտի դուրս գաք բողոքի ակցիա իրականացնելու ճիշտ եմ հասկանում այդ ձեր գործողությունների անտարամաբանականությունը Ուրքան ինչ կետեր ուղարկի որբիսի դուք լսեք ու դուրս գաք այստեղ միտինգ անելու։ Միանգամից Ադրբեջանին ասեք, Ալիևին ասեք, ասեք շապաթը մեկ հին կետանոց մի բան ուղարկի, մենք այստեղ դուրս կգանք ու ինչ պետքա կանենք, ասեք դիմեք։ Իսկ հեշտ էս ոչ մի հարց չի հուզել թե ինչու դուք իմացակ Ադրբեջանից, Ադրբեջանը չեր ուզում, որ դուք իմանայք ու իմացակ։ Այ դրա մըլ պարոնայք երիտասարդներ Ձեր քաղաքական գործիչներին, երբ որ ասում եք, պատասխանեք այսինչ կամ այն ինչ հարցին, գուցե, չգիտեմ։ Երբ որ նրանք պատասխանում են, նրանց ստիպեք, որ հանրային կերպով պատասխանեն, եթե այդքան ճիշտ են, եւ դուք էլ իսկապես այդքան սիրում եք այս երկիրը։ Էն մեկ էլ Թաթարստանն է ուզում սարքի Հայաստանը։ Էն մյուսը էկել Մյութենականություն չա, խոսում են մեկ անթարապես ինչ կա չկա տալսա ռուսներին, սրանք դուրս են եկել, բա էս ինչ ասեց։ Հիմա հարց եմ տալիս, այս երկու քաղաքական խմբակցություններին էլ հարց եմ տալիս, որպես քաղաքացի ու պարտավոր եք պատասխանել, որովհետև սա քաղաքացիած հարցն ողը։ Քանի անգամ կա եք դիմել Նիկոլ Փաշինյանին, որպեսզի քննարկեք ռուսական քաղաքապահ զորքերի Հայաստանից հեռացնելը։ Հܠܐ ասեք տեսնեմ, էլի։ Իմենակ կասեմ հարցը ինչի համար եմ տալիս։ Դու կամ կողմ եք պատերազմին կամ կողմ եք խաղաղությանը։ Չես կարող այն մեկի ասած կողմնալով դեմնալալ, դեմնալալով կողմնալալ։ Սա մենակ ձեր մենտալիտետին է հարի։ Աշխարհում սա չեն անցնում ոչ ոք։ Իմիջայլոց։ Հիմա եթե դու տեսեք կամ պիտի ասեք մենք կողմենք պատերազմին սա կլինի գաղափարախոսություն սա կլինի տեսակետ կամ ասեք մենք կողմենք կողաղությանը սա նույնպես տեսակետ է բայց երբ որ ասում եք կողմ հ... չենք դեմ ենք դեմ չենք կողմ ենք ու հետո ինչ որ գործողությունների անուն եք դնում սա արդեն կեղծ օրակարգ է որով դուք վնասում եք պետությանը այս աշխարհում շատ խառը պայմաններում սա հולքական նարատիվների առաջ տանելա նշանակում այս սա է դա նշանակում որովհետեւ եթե դուք իսկապես ասենք թե ասում եք չե մի ոպե մենք խաղաղության օրակարգին դեմ չենք դրա հակ, հականիշը պատերազմը պատերազմի կողմը դե դի մեք ասեք ռուսական զորքը դուրս գա այնտեղից ու պատերազմենք ես ձեր հետ պատրաստ եմ Ես ինչ այն պետությանը հարմարա, ապտերազմովա, ապտերազմով ծառայելովա, ծառայելով։ Դիմեք դե։ Չեք դիմի։ Գիտեք ինչի, որովհետև չէ, դուք գիտեք ինչի։ Ուրեմն խաղաղության կողմնակից եք, ուրեմն եթե խաղաղության կողմնակից եք, ողնեք, որ այդ խաղաղությունը հնարավորինս հայաստանի շահերի օգտին լինի։ Ոճք է երկրին ներսից Մեն, են բարո օկտագորց են էլի падնոշկա տալով այս թուրքը այնտեղ ակտիվանում է այստեղ ակտիվանում են ու էդ ինչի՞ց են որ միշտ հնարավորալինում գուշակել ձեր գործողությունները կարող ենք իմանալ ինչի՞ց է ո՞նց է լինում որ մենք շատ արագ հասկանում ենք որ հեսա մի քանի օրից դուրս դրսում տեսնելու ենք ձեզ կարժ դա ալ մեր եթերում Բանա Մոսինը հարցազրույց տալիս. Չեմ ցածարում Ադրբեջանը վաղն է ընդ ռազմական գործողություններ սկսի։ Մոսի Իթմիշտ ցածարել է, իսկ դրա համար էր մեր բանակը այդ վիճակում ու հիմա է որ սկսել է ցածարել։ Իթմիշտ վստահ է ասել, որ պատերազմ չի լինելու։ Դա էր պատճառը, որ խրամատների վիճակը 90-ականների վիճակն էր։ Դա էր պատճառը, որ դեր աշխարը որտեղ է հասել, այնտեղ զինվորը բանակը դեր 99%-ով АК-es-ով ու АКМ-ով ազինված։ Էդ ինչի հասวิน էս միշտ ծածարել, բա կարող ենք իմանալ։ Էդ ինչ թուղթ է ժամանակին ստորագրած եղել։ Ես գիտեմ թե սա ինչի մասին է։ Սա գիտեք ինչի մասին է, ժողովուրդ ջան։ Սրանք դարձյալ ոնց որ 18 թվականի մայիսի 1-ից աղաղում պատաղատում էին ազգային ժողովի մակարդակով, որ Ադրբեջանը հարցակվի Հայաստանի վրա, կհիշեք Երևան, որ մենք թուրքերի տեղը լինենք կհարցակվենք մեռան, ստեղից նամյոկներ տալով էլի։ Իմ առնուին բանա արում են, ասում են դուք եկեք, մենք էստեղից կխպենք, կա գրազ այնտեղ ռուսն ու ուկրաին ռուս-ուկրաինական խառը պատմությունն է։ Դժվար թե ռուսաստանը ժամանակ ունենա մեզնով զբաղվելու։ Այ հիմա որ մտնեք, այն մեղրին, որ փողը վերցրել ենք, չէին տվել, այ հետի կարող է քանգես բացեք։ Այս սա է ձեր գործունեությունը։ Դուք երկու քայլից ավելի երբեք մտածելու ընթոնակ չեք եղել, ու ձեզ մի դրեք ձեր քաղաքական ուժով հանդերս, մի դրեք մի դիվանագետ ցանր ու մեջ, չգիտեմ ինչերի տեղ։ Դուք ական պրիմիտիվ ստելը չեք իմացել ինչա։ Ու մնաս դիվանագիտությունը իմանակը ինչա։ Հիմա վերակացել ես կարծում եմ որ կարծակ, ես էլ եմ կարծում որ կարծակ, դուք գյուտ չես անում։ Երբ որ երկիրը հարցանում ես մի վիճակի դեր ներսից էլ խլրտոցս գցում, մնականաբար հարցակվում են։ Իսկ իմ տղան էլ 10 տարեկան է, բայց հագիստ կարա պատմի սրա մասին։ Դուք կարող եք ասել ավելին, իսկ ինչ առաջարկներ եք արել ժամանակին։ Ինչ առաջարկներով եք հանդես եկել, որովհետև երբ որ հանքարց կապչունի դուք ողջ կլինեք թե չէ, որ որերորդ սերունդը կլինի, երբ որ հանքարց ադրբեջանցին ցանկանա ոտնձգություններ իրականացնի, պատրաստ լինի Արցախն ու Հայաստանը այդ պատերազմին։ Ինչ եք արել։ Թե՞ մտածել եք դուք աստվածներ եք, հավերժ եք, անմահ եք։ Իսի՞ ճերպ եք պատի, ինչի՞ տեղ եք դրած եղել ձեզ։ Ո՞տենց կարանք հավերժ զգեն ամեն ինչ Ցույց տվեք ձեր առաջարկները տեսնենք Ոսալ նույնպես պահանջա Մոսի Օհանյան Սեյրան այսա պահանջա Ցույց տվեք տեսնենք էտի ինչ է կարել Ընթանում է մի տարում ռազմարտունաբերությունը Հայաստանում սկսում զարգանալ ու արդեն ԱԹՍ-ներով է զինվում մեր բանակը Քանի ԱԹՍ-ով եք զինել 25 տարվա մեջ մեր բանակը Քանիwidehatսեով, քանի ռազմավարական նշանակության ձեռնարկություն եկ ունեցել, հლა ասեք տեսնենք։ Քանի գիտնականի է կանչել բարձր աշխատավարձով, որպիսի զանքեր ստեղծեն ու ծառակներ ներկայացնեն, ասեք տեսնենք հლა։ Ես դիցուց կօգեմ զերամեմ՝ վերած մի օրինակին 10 սերել, որ դիտավորյալ փاگել եք ու դիտավորյալ Հայաստանից լարել եք ուղեղներին։ Ոսրանք կոսում են հայրենիկից՝ դու կոր հայրենիկ նոր, ո՞ննա ձեր հայրենիկը։ Մենք կարող ենք իմանալ։ Տեսնում ենք ձեր հայրենիկները փողոցներում գծած ինչով են զբաղված ենց հայրենասերները։ Թուրքական բարրերը մեջ մերելով հրճվանք ապրելով։ Մի հատ միասնականության կոչով հանդես եկել է Սերյան Օհանյան, Ռոբերտ Քոչարյան։ Սերգ Սարգսյան, Աշոտյան օրական արդեն լայֆեր էս անում։ Միասնականության կոճո քանի անգամ էս հանդես եկել հիմա որ պատերս սկսած սկսա, ձեր քաղաքական ուժնա լինելու առաշնակ գծում։ Դու հերիքս զզվացնեք այս ժողովրդին արդեն իսկականից։ Հարցերա տալիս ժողովրդը՝ բարի եղեք հլու ոնազատ պատասխանելու։ Որձը փոխադարձ վիրավորակները պայցած, այս ժողովուրդը որ սկսի վիրավորել, դժվար թե դուք ձերից ճանաչեք արդեն։ Ամբողջ աշխարհը խառնա, ամբողջ աշխարհը։ Ամբողջ աշխարհը խառնա, այստեղ ուրեմն ուզում են խաղաղապահներին հանեն, տանեն Ուկրաինա։ Այստեղ Նիկոլա Փաշինյան կարողանում է ամոզի որ մի ոպե ու՞ր է տանում այստեղ խնդիրներ կա կապվում է ամերիկայի հետ, կապվում է կանադայի հետ, կապվում է ֆրանսիայի հետ, կապվում է նույն պուտինի հետ, խոսում են մի քեր պուզում է հարցեր ու չէ սրանք դուս են եկել, թուրքական լրագրողները ասացին Արաբադ Միրզոյան, եկեք երածենք արդոս նախարարին։ Ահա, բարև ձեզ։ Ինչով էք մաստակից եղել ես ամեն ինչ, եթե ոչ ներսից ու թիկունքից խփելով։ Ունեն որ ազգային ժողովից խոսում եք, մեր զինվորը կոչ է ունի, շորջունի։ Քանի անգամ եք ինքները ձեզ դատապարտ, էդ ինչի համար չունի բա։ Քանի հետաքննություն եք արել։ Դեռ 44 օրյայի սոր բանիննալ անուն եք տանում ազգային ժողովին։ Քանի հետաքննություն եք դուք ձեր մեջ արել։ Բախիչ ունեցել զինվորը շոր ու կոչ Գևորիկ, Գևորգ։ գեվոր, Բախիչ ես հետաքրվել, կր, ինչու՞ չունի։ Բանակեր արդեն 30 ամյակն է պատրաստվում նշի Շորոկոշիկի կռիվը աԵղել Ազգային ժողովում 20 թվականի պատերազմի ընթացքում։ Մենքի մասնակից չես տեսնես ուրա ба դրանք։ Ուր են դրանք։ Դեռ Շորոկոշիկ էս չոմ չնաս խնդիր չի եղել պատերազմի ժամանակ դրա։ Հետո խոսում են, չէ, հիմա ասեմ, Պարույրը հայריקյան։ Բարև ձեզ։ Բարով եք ժամանել Հայաստան։ Ես չգիտեմ ո՞ր գալի ինչի հետա բան եղած։ Բայց ասեմ, Պարուիրին Հայրիկյան, ես ընդհանուր առմամբ չունեմ շատ բացասական վերաբերմունք, անկեղծ ասում եմ։ Իհարկե, որոշ դեպքերում համաձայն եմ նաեւ այս որոշ դեպքերում, չէ, դա նորմալ է։ Դա նորմալ է։ Բայց անկախ ես չեմ կարող զուտ դնել ու vaťաբան, չեմ կարող։ Այդ մարդը շատ նաեւ հետաքրքիր հարցադրումներ ցոնը տرامա բանական հարցադրումներով հանդես եկել է հիմա բայց այդու հանդերց ես ցանկանում եմ անդրադառնամ Պալուր Հայրիկյանի վերջին ինտերվյուին որ մեღադրում է որ լավ չի կազմակերպվել պատերազմի ժամանակ այստեղ թիկունքի աշխատանքներ կամ մի խոսքով այդ մոբի ըը եւ, և այլն հիմա հերթով կամ էլի նախ զելենսկի ինչի կարելի համապատել Փաշինյանի հետ ես այստեղ ձեզ հետ համաձայն չեմ ես չեմ կարող համեմատել բացի այն որ ընդդեմ հայերեն նույն ժողովուրդն են իրար դեմ կռվում բացի այն որ ի՞նչ գիտեմ տարածների հնարավորությունների ու խնդիրների տարբերություն կա նաև ռուսաստանի դեմ այսօր կռվում աշխարհի քեսից ավելին Ուկրաինայի միջոցով ու բնականաբար իրեն ուկրաինային շատ օգնելու է։ Բնական չի դա, ըստ ձեզ։ Իսկ ասեք Ադրբեջանի դեմ բացի Հայաստանը աշխարի քանի երկիր էր պատրաստ կռվել։ Ու ինչու պիտի պատերազմի օրերին մեր կողքին լինեին։ Դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ Փաշինյանին ու Զելենսկին այս իրադարձության մեջ ընդհանրապես համեմատելու չի, ու միևնույնն է համեմատում եք։ Մobilizatsian ճիշտ կազմակերպվեց։ Այո։ Այո, ճիշտ կազմակերպվեց։ Կազմակերպող վայնկոմատներն ու, չգիտեմ, զինվորական աիրերը, որովհետև դեր պատերազմը սկսվելու հաջորդ օրվանից բաղված են դեր առらっしゃցում՝ այստապությունները առらっしゃնելով, ուր մնաց հետիկոնքում։ Հազարավոր մարդկանց ամճանացում, որ գնացել են վայնկոմատ, ասել են գնացեք դուք սպասեք։ Ունի չեր ընզեկուցել, չգիտենք, ու դուք շի, հիանալի գիտեք, որ Տարուկեսո մանհանար էր հասնել նրան, որպեսզի ունեն զնաս իսկապես կադրավիկ, ոֆիցերներ։ Եվ այս մյուս մի կողմից եល ասեմ, եթե անգամ մobilization ընդհանուր armamb ստացվեր, Ասա կարող կա է կա ասել, ինձ զենքով էին կրվելու այդ տղերք։ Ասենք, հենց 100.000 հոկով elite գնացինք։ Ինձ զենքով էին կրվելու, եթե բանակում զենք չի եղել։ Ինչն եղել է, լեղել, առաջին մի երկու օրվա մեջ, հենա 16 օկիլ բռնեցին, չէ՞։ Չնայած այս թեմայի մասին վաղուց խոսել ենք։ Վաղուց ենք խոսել։ Առաջին երկու օրվա ընթացքում բազաները դա, պայթացրեցին։ Առանց այնել կիսա աղքատ բազաներ, առանց այնել լապած բազաներ։ Ասում եք իրավունք նշանակում է ամեն ինչ։ Բա որ իրավունք նշանակում է ամեն ինչ, կարող ենք հասկանալ ինչի՞ց է դժգոհում։ Իս ցեղասպանության հարցն են բերել քննարկում։ Ախեր այստեղ այնքան էլ տևական թեմաներ, տեսեք։ Ես անզամբիս իսկապես, ու ինձ նման հազարավոր մարդիկ ուզում են հասկանան, ի՞նչ է նշանակում 30-ամյա էս կեղծ օրակարգը։ Իսկապես է կեղծ օրակարգը։ Ընգնել պետություն, պետություն ասել ճանաչեք բանը։ Ցեղասպանությունը այդ պետության հետ 20 տարի աշխատել որ այդ պետությունը ճանաչի։ Միջազգային դատարան գոյություն ունի։ Մենք Հայաստանի Հանրապետությունը հрьяների ցեղասպանությունը ճանաչել է։ Ամերիկայի միացյալ նահանգները ճանաչել են։ Ռուսաստանը ճանաչել է։ Ճանաչելով չէ, դատա ըղել միջազգային դատարանը պարտադրել է Գերմանիային փոխհատուցել։ Իմայ եկել են դաշտակներս մին ցեղասպանություն մասին հարցեր են տալիս չեմ պատասխանում Դուք ինչ հարցեր եք պատասխանել կարող եք իմանալ այն որ մարզ մարզ Ամերիկայում ընկել է ցեղասպանություն ճանաչել տալով դա ա եղել ձեր աշխատանքը դուք սпасարկել եք մի գերտերության շահերը իմիջայլոց իմիջայլոց այդքան ուրեմն այս օրինակը պիտի վերեմ բոլշևիկները մեն տեսեք մենք երբեմն չափերը սամաններածնակ մեն, չապերը, սամաններ, են, մեն կա, կարող ենք առաջ քննարկել սովետական միության հայաստանի հայկականությանը Հայ, տված վնասները բայց այդ ամեն ինչի մեջ մեղադրում ենք ռուսին ու մենք մռանում ենք որ ընդտեղ համար մեկ մեգավատը մենք ենք եղել որով հետեւ այդ մեր բոլշևիկներն են չափազանց շատ փորձել ներեցեք այդ արտահայտանաց հետույքա հետույքի այդ կապված աշխատանքներ տանել կրեմլյան հետույքի այդ կապված աշխատանքներ տանել մեր բոլշևիկները այդ մեր բոլշևիկներն են լեզուն աղավաղել այոց քերականությունը արrgbaղել այդ մեր բոլշևիկներն էին այստեղ սրանք նրան բռնում ծախում որ տանեն կամ գնդակարեն կամ ակսորեն մեր բոլշևիկները այս կան ընդեղ ավել ինչ որ աշխատանք չի տալը ռուսաստանային ու նույնը ըղելա անկախությունից հետո այս հին բոլշևիկները կարողացան ընդ գրկվեն այդ շարքերը ու դարձյալ спасаարկել այլ երկրի շայր ընդ որում դրանով Արդեն իսկ ծնելով հակառուսականություն Հայաստանում ու փորձելով Ռուսաստանից ցույց տալ համոզել, որ տեսեք, այդ հակառուսակալությունը կա ամերիկացիք ծերեցին մծրեցին ու մենք հիմա դրա դեմ են պայքարում ենք։ Սրանք նույնպես կեղծ օրակարգեր են։ Մենք հիանալի գիտենք, ինչու՞ Մեղկովա ու առաջին մեղավորը դարձյալ դարձյալ։ Մեր տարած 25-ամյա քաղաքականությունն է ու իզուր գլուխներով էլ մի փորձ եք Ջայլանիի համար մտնել գետնիտակ իբր ոչինչ չեք տեսնում ուրեմն կարողա զեզել չեն տեսնում հիանալի տեսնում ենք առավել մանրամասն կխոսենք վաղে եթե ազատ շփումներ կհանդիպենք